Աղետի 20-րդ տարելիցի կապակցությամբ հիշատակի միջոցառումները շարունակվում են։ Ծնունդով Գյումրեցի երկեհոնահարուհի Նարինե Սիմոնյանը դեկտեմբերի 13-ին 7 ֆերկ առաջնորդանիս եկեղեցում հանդես կգահամերգով, որտեղ երկեհոնային երաժշտությանը կզուգորդի դուդուկը։ Թեև հիմա երկեհոնահարուհին Ֆրանսիայում է ապրում և ծավալում իր ստեղծագործական գործունեությունը, սակայն ցանկությունը մեծ է, որպեսզի Հայաստանում աշխատի, սակայն այստեղ մեկ երկեհոն կա, իսկ երկեհոնահարուհու համար երկու գործիքներ են պետք։ Նարինե Սիմոնյանը ընդգրկված է Գյումրիի բարեկամները ծրագրում, որի շրջանակներում կազմակերպվել է համերգը, սակայն այն Նարինեի համար մի հոգևոր պարտք է, քանի որ երկրաշարժից հետո նա իր քաղաքի նկատմամբ պարտքի մեծ զգացում ուներ։ Համերգային ծրագրում ներգրաված են Կոմիտասի Արնո Բաբաջանյանի և մի փոքր էլ ֆրանսիական հնագույն երաժշտության պատարիկներ։ Ինձ համար շատ տարօրինակ էր, երբ 2001 թվականին իմ համերգը կազմակերպեց բարեկամների, եկեղեցու, իմ ընկերների, դասարանական, որ բոլորը շատ ուզում էին, որպեսզի մի հատ մեծ համերգ տան։ Եվ տեսանք, որ եկեղեցին կանգնած վիճակում չկարողացավ հարցանք վերցնել, և միկրոֆոնները դրեցին, բարձրախոսներով ամբողջ տեղափոխեցին դեպի Գյումրի հրապարակ։ Իհարկե, դա ինձ համար սարսափելի մեծ հուզմունք է։